Պարոն Արշակյան, Լսում եմ։ Բարև ձեզ, ես Նարինե Կիրակոսյանն եմ, ես լրագրող եմ։ Ձեր հեռախոսի կապը միացրել են, չէ՞։ Այսինքն հեռախոսի կապը։ Վիվասելը, ես հետաքրքրվել էի Վիվասելից, որ երբ են իրենք նորից վերականգնելու, ինչ են հանել աշխարհները։ Իրանք խոստացան միջև տարվա վերջ, այսօր զանգահարեցին և ասացին, որ մեկ ժամ է արդեն շուրնուխը միացված է ընդհանուր կապին։ Երևակայի ես իրականում մեկ ժամվա ընթացքում խնդիր չեմ ունեցել կապի հետ, նենց շատ վատել միջև հետ, ուրեմն միացրել ապրեն տղաները։ Գյուղի մեջ չեք հիմա, որ աշխատանքները տղաների։ Երբ որ իրանք արդեն չկար աշտարակ, այսինքն կապից զրկվել էի։ Հա, այդ կապից զրկվելը երևի շաբաթի չափ տերեցելի, հա։ Հիմա ոնց է ձեր վիճակը, ադրբեջանցիների հետ կապված ինֆորմացիա էր գրամը տվել, իբրև թե ճանապարհը իրանք էին այս անգամ փակել։ Ինչ կա այս ճանապարհը փակել էր գյուղացին, մեր գյուղացիներն էին փակել։ Դետա հատել ես մի քանի ժամ, հետո շտապ օգնության մեքենա պիտի անցներ Կապանից դեպի Գորիս Երևան, ճանապարհը բացվեց ընդհանուր։ Պարոն Արշակյան, նկատի ունեմ, իրանք են փակել հիմա էլ։ Ոչ, ոչ, հա, ժողովուրդն են փակել, իրանց բողոքը դա գիտեն, այո։ Իսկ ոնց է տրամադրությունները թիմա այս պահին։ Դե ասեմ, էլի աշխատում է ժողովրդին, ով ինչ ունի, որովհետև անկախատեսելի է եղել ու կարող նորից նման խնդրի առաջ կանգնենք, ամեն դեպքում իրանց իրերը տեղափոխեն այս ներքևի հատվածից, որովհետև չգիտեք, ամս երկուսից հետո ինչ որոշում կլինի, չգան ասեն միանգամից մի ժամվա մեջ դուրս եկեք։ Իսկ ինչու է երկուսից, որ երկուսին ինչ է եղել։ Ուրեմն երեք մեր մարզային ազգային անվտանգության աշխատողները, բանը տնօրենը ու բանը սահմանապահների գլխավորի շտաբի պետը ստեղ միասին զանգահարեցին Ալացա տնօրենին, որը գտնվում էր Մոսկվայում, կես ժամվա մեջ այդ թուրքի ասածը, որ ժամանակը տվել էր մինչև վաղը դուրս գաք, այդ բանը փոխվեց, ու ասեցին, որ մինչև այս տոնորերը բանը չեն անհանգստացնելու ժողովրդին, ոչ մեկին անհանգստացնելու տանը մնա։ Բայց թե տոներն են ասել։ Մեզ ասել ազգային անվտանգությունը, ասելա, որ մինչև ամս երկուսը, երեքը դեռ ոչ մի բան չի լինելու, ձեզ ներողություն չեն տալու, եթե հանկարծ տարհանման հարց լինի, ուրեմն դա հապճեպ չի կատարվելու, բացերի ապահովության համար մարդիկ իրանց իրերը հանեն, հանում ենք, էլ ենք, որ հետա, բայց մարդիկ մնում են իրանց տներում, տղամարդիկ պատրաստական, որ եթե հանկարծ նման բան լինի, մեկ որոշված է, որ չեն դուրս գալու իրանց տներից, այսինքն ոչ միայն այս ներքևի թաղի ժողովուրդն են կանգնած պատրաստական, այլ նաև ամբողջ գյուղը գումարած Գորիսից եկած մեր մարզական ընկերները։ Պարոն Արշակյան, ես Վիկիպեդիայում փորձում էի որևիցե ինֆորմացիա քաղել շուրնուխի պատմության հետ։ Բացարձակապես հայերեն ոչինչ գրեթե չկա։ Նայեք, գրած է միայն, որ շուրնուխ գյուղը Հայաստանի Սյունիքի մարզում է, մարզ կենտրոնից 45 կիլոմետր հյուսիս-արևելք, շուրնուխ գետի ափին, և գրված է շուրնուխը հիմնադրվել է 1930 թվականին պատմական շորնոխո ավերակ գյուղի տեղում, և գրեթե էլ ոչինչ, միայն տարեթվերով մարդան համարն է։ Իսկ բացում ենք ադրբեջաներեն, դուք չեք պատկերացնում, այդ ինչքան մեծ քանակի ինֆորմացիա են իրանք տեղադրել շուրնուխ հետ կապված, գրած է իբր իրանց պատմական հողերն է և այլը, այստեղ չկրկնեն,
տարեթվերով այսքան ադրբեջանցի է, անունը ինչից է ծակել եւ այլն։ Դե ես այդ Google Translate-ով եմ անում, բայց ուղղակի չգիտեմ էլի ինչ ձևի զարմանամ։ Ինչու մենք չունենք գյուղի մասին ավելի շատ ինֆորմացիա, թեկուզ գրված է, ասենք, պատմական էս ինչ։ Գյուղում չկա դպրոց, դպրոցի աշակերտներին հանձնարարել, որպիսի Վիկիպեդիայում ունենան այդ ինֆորմացիան, այսինքն մենք այդտեղ ինֆորմացիան տանուլ ենք տալիս։ Հա, այդ ես հասկանում եմ, դուք ճիշտ եք, չգիտեմ, չեմ կարա ես պատասխանեմ այդ հարցերին, քանի որ ես պատասխան չունեմ, ինչու համար մենք միշտ մերը աշկաթող ենք արել տարիների վեր, բայց երբ այսօր մենք հասկանում ենք, եթե Շուրնուղ գյուղի 12 տան բնակիչ, նախկին բնակիչ թուրքերը իրանք կոչվել են Հայաստանի Հանրապետության բնակիչներ, ՍՍՀՄ-ի բնակիչներ, ազգությամբ ադրբեջանցի, այս նույն տները, որ եղել է Գորիսի կադաստրից, են իրանք իրանք տեխնիկական այդ ազնագրերը ունեցել, ինչու է Գորիսը տվել, եթե սենց դինեք մանրամասնեք, ես ավելին ձեզ ասեմ, կադաստրի համապատասխան փաստաթուղթը ինտերնետից ջնջված է, այսինքն չգիտեմ, ինքը եղել է, գրված է, որ եղել է, բայց ինչի է ջնջված, ինչու գեոթեզիան փակվեց, ինչու քարտեզների տրամադրում չկա, ինչուների շարքը շատ է, չենք հասկանում, անձապ ես չեմ հասկանում, բայց ես ամեն կերպ էլի հայթայթել եմ, էլի հայթայթում եմ քարտեզներ եւ բանը, ամեն ինչ այդ կադաստրի արխիվները, որ ասենք ինչ որ մի անուն ազգանուն ադրբեջանական, այդ նախկին այդ իր բան արխիվից եղած փաստաթղթերը, այդ տան հետ կապված տվյալ տան, ինքը այդ փաստաթուղթը իրան տրամադրվել է Հայաստանի բանը ՍՍՀՄ-ի Գորիսի շրջանի կադաստրի կողմից։ Այստեղ ես որպես լրագրող գուցե մի քիչ ռետորական հարց տամ, ինչ եք դուք լսում այն, ինչ որ ՍՍՀՄ-ի ՍՍՀ-ի հետ կապված, դրանից առաջ Ադրբեջան պետություն չի եղել եւ ՍՍՀՄ-ի փլուզումից հետո մենք երբևիցե չենք ունեցել սահման Ադրբեջանի հետ հստակեցված։ Ինչու է դուք էլ այդ սխալական, չգիտեմ ոնց անվանեմ, հոսքի տակ ընկնում եւ համակերպում այդ մտքի հետ, հա, համակերպում, այո, հա, ես ասեմ, ես չեմ համակերպում, ես քարտեզ եմ տվել 42 թվից, նույն քարտեզի վրա գրած է 42 թվից վերցրած 56 թիվ, 86 թիվ, վերջնական 86 թվի քարտեզ բանը խորհրդային միության Գենշտաբի քարտեզը, որի վրա գրված է Արմյանսկի ՍՍՀ, Ադրբեջանսկի ՍՍՀ, որտեղ հստակ ցույց է տալիս սահմանը, որ գյուղի տակի ձորով շրջանցում է սահմանը ու գնում է գյուղ ամբողջությամբ մնում է Հայկական Հանրապետության տարածքում։ Ես այդ քարտեզն եմ փոխացել բանը շտաբի պետին։ Այսինքն դուք ինչ ունեցել եք ձեռքի տակ, դայա։ Հա, եւ էլի հայթայթում եմ, երեք կես ժամ հետո նորից երկու քարտեզ էլի նորից կհայտնվի, ճանապարհին է գալիս, չգիտեմ, ամեն ինչ փորձում եմ, չի ստացվում, չի ստացվում, ես Պան Արշակյան, ես Արցախում, Արցախում Չարեքթարի մասին դուք իմացել եք, Քարվաճառի Չարեքթար գյուղի, որ իրենք իրենց ուժի, չգիտեմ, որ դուրս չեն եկել եւ իրենց գյուղը փաստացի նվաճել են, այսինքն իրանք ցուցակ են ինչ որ ներկայացրել ռուսական եւ ադրբեջանական կողմը, որ մեր վարչապետը ստորագրել է այդ ցուցակը, որտեղ եղել է այդ գյուղը, բայց չեն տվել։ Ես համոզված եմ, որ դուք էլ որպես ունեցի ավելի ուժեղ կգտնվեք ու այս մեր հողը չեք
Ձերանուն ինչպես է։ Ես Նարինեն եմ, Իրակոցյան, ցավը տանեմ։ Պատրաստին։ Հասկանում եմ ես ցախ դժվարությունը։ Ես հիշում եմ նաև 3-3 չառաջորդը ոնց էի խնդրում, ամեն մեկը խնդրում է օգնություն, բայց այս մեր երկիրը մի հատ, չգիտեմ, ինչ ահավասի, չգիտեմ ինչի մեջ է։ Էլի փարկասու, որ տղերքը ներկայացելին։ Տղերքը իրանց պատրաստական լինելով հանդես մեր գործի ջոկատները ներկայացել են իրանց ստացած զենքերով, որը որ չեն հանձնել, հիմա իմ մոտ են, մեր գյուղի տղերքի հետ են, ես իրանց ցավոտան եմ, ընդամենը ես։ Ձեզ ուժ համբերություն։ Ապրես ցավոտան, ապրես, ձեզ էլ ամենալավ։ Աստված տա ձեզ էլ օգնություն, գա մեզ, չգիտեմ արդեն որտեղից, որտեղ մենք մեզ եթե չպահենք, դրսից էլ սուտա, մեզ պատմությունը չսովորացրեց երևի դասեր, ցավոք սրտի։ Այո, ճիշտ եք։ Շնորհակալ եմ, որ խոսեցինք։ Խնդրեմ, Նարինե ջան։ Ուրախ եմ, որ վերականգնվեց, ուղղակի հատուկ զանգեց Վիվասևից, մամուլի խոսնակը ասաց, ասեցես դու գելու եմ, մի ասվածոտ է ոչ։ Ապրես Նարինե ջան, ապրես, լավ մնաս ջան։ Ստեսցուն, հաջողություն, համբերություն, լավ։